Հունիսի 21-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածին այցելեց Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանը։ Պատրիարքական ընտրությունից հետո սա նրա առաջին այցն է հայոց հոգևոր կենտրոն։ Եկել է իջմասուրբ սեղանի առջև իր ուխտը նորոգելու։ Հրաշափառի երգեցողության ներքո պատրիարքը հանդիսավոր թափորով մտավ Մայր տաճար։ Ամենապատիվ պատրիարքին միաբանության անունից ողջունեց Մայրաթորի լուսարարապետ Հովնան եպիսկոպոս Հակոբյանը, մաղթելով, որ Տերն առողջություն ու գահակալության խաղաղ եւ բարոր օրեր շնորի նրան։ Նուրհան պատրիարքն իր հերթին շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար։ Վերջին անգամ նա այստեղ 6 տարի առաջ էր եղել՝ միրոնօրհնության արարողությանը։ Աշուր հաջախագի ճայցելը չի նշանակել, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը մեր միտքերը կամ սիրտերը դուրս են ընդհանրակը։ Յուրաքանչյուր հայու համար Մայրաթորը սրբություն, սրբոց է և պետք է այդպես մնա։ Եվ պիտի մնամանամատ Երուսաղեմի հայերու համար։ Բարի Գալստյան արարողությունից հետո հոգևորականների թափորը պատրիարքին ուղեկցեց դիվանատուն։ Այստեղ նրան ընդունեց Գարեգին II ամենայն հայոց հայրապետը։ Ողջունելով պատրիարքի այցը Մայրաթոր, հայոց հովվապետը գոհունակությամբ փաստեց, որ այս օրերին Սփյուռքի և Հայաստանի տարբեր համայնքներից Սուրբ Էջմիածնում ժողովի են համախմբվել Մայրաթորի միաբանները, և վաղը հունիսի 22-ին նաև պիտի մասնակցեն կաթողիկես Սուրբ Էջմիածնի տոնին։ Զրույցի ընթացքում մասնավոր անդրադարձ կատարվեց Երուսաղեմի հայոց պատրիարքության գործունեությանը միաբանության կյանքին։ Սրբոց Հակոբյանց պատրիարքարանը ապրող և շնչող հոգևոր հաստատություն է։ Որոշակի խնդիրներ կան կապված սրբատեղիները պաշտպանելու, ժառանգավորած վարժարանի սաների Հայաստանից Սուրբ Երկիր մեկնելու, Մատենադարանի ու Թանգարանի շենքերի բարեկարգման ու առկա քրիստոնեական արժեքների խնամքի ու պահպանության հարցեր, մեծ է զրույցում ասաց Նուրհան պատրիարքը։ Շատ կարևոր է, որ մենք այդտեղ մի զորավոր մնանք և սրբատեղիները պաշտպանելու այդ հարցը մեր ամենօրյա պրոբլեմն է, ինչպես կսեն, խնդիրներ ունենանք հաջող կաթոլիկների հետ կամ հույների հետ, բայց գլուձվին։ Առաջիկա օրերին Վեհապար հայրապետն ու Երուսաղեմի պատրիարքը կքննարկեն ազգային եկեղեցական կյանքը հուզող տարբեր խնդիրներ։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։